Մեր տաղավարում այժմ հարցազրույցի ժամանակն է, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք ERTN հեռուստաընկերությունը, շնորհակալություն եւ վստահ եմ այս հարցազրույցն էլ դուք շատ կարևորելու եք, որովհետեւ մեր տաղավարում է հյուր Հայաստանի Հանրապետությունից, ավելի ճիշտ վարչակազմից Հայաստանի Հանրապետության Լիլիթ Մակունցն է մեր հյուրը, Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդական, բարև ձեզ Լիլիթ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար, բայց նախ եւ առաջ անդրադառնանք փաստին, ինչու եք այստեղ Միացյալ Նահանգներում Եվ ոչ միայն դուք արդեն կարողացել ենք ներկայացնել պարոն Արայիկ Հարությունյանին, նայել է այստեղ եւ այցելության նպատակը։ Շնորհակալություն նախ ինձ հյուրին կարելու համար։ Հայաստանի Հանրապետությունում այսօր տեղի ունենում կարևոր իրադարձություններ եւ գործընթացներ, մասնավորապես խաղաղության գործընթացին առնչվող իրադարձությունը, օգոստոսի 8-ի նախաստորագրված պայմանագիրը եւ դրանով պայմանավորված հետագա զարգացումները, որի վերաբերյալ մենք կարևոր ենք համարում նաեւ Ամերիկայում հայկական համայնքին մասնակից եւ հաղորդակից դարձնել այդ իրադարձություններին, առավել եւս, որ օգոստոսի 8-ի նախաստորագրված պայմանագիրը տեղի ունեցել հենց Վաշինգտոնում, Միացյալ Նահանգներում, որտեղ ունենք շատ մեծ սփյուռք եւ այդ սփյուռքը պետք է իսկապես իրազեկված լինի եւ նաեւ կա բավականին մեծ ապատեղեկատվություն ասպարեզում լրատվական դաշտում տարբեր կառույցների կողմից շրջանառվող ոչ ճշգրիտ մեկնաբանություններ, որի առնչությամբ մենք պատրաստ ենք նաև հասցեագրել այդ հարցերը։ Այսինքն հանդիպումներ են տեղի ունենում։ Այո, հանդիպումներ են տեղի ունենում փոքր խմբերով, մեծ հավաքներ կլինեն, բայց նաև տարբեր տաղավարներում, այդ թվում ձեր տաղավարում հնարավորություն ենք ունենում այդ մասին խոսել։ Այո, մեկ անգամ էլ շնորհակալություն դրա համար եւ մեր հեռուստադիտողներից շատ-շատերը վստահ եմ գիտեն Տիկին Մակունցը Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպաններ 2021-ից 25 թվականներին Միացյալ Նահանգներում աշխատում էր Վաշինգտոնում եւ վստահ եմ դուք արդեն նշեցիք օգոստոսի 8-ի համաձայնագիրը, հետո նաեւ Վենսի այցը Հայաստանի Հանրապետություն, այս գործընթացներին ուղղակի ձեր մասնակցությունն է եղել, ինչ խնդիրներ էին առաջանում եւ արդյոք շատ էին դրանք։ Դե եթե խոսեմ 2021-25 թվականների տարիների աշխատանքի եւ հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման մասին, ապա գիտեք, որ բավականին դինամիկ զարգացում է արձանագրվել եւ չափազանց ուրախ եմ այս խորքային արդեն խորքային հարաբերությունների առնչությամբ, որի վառ վկայություն էր նաև փոխնախագահ Վենսի այցը նախորդ շաբաթ Հայաստանի Հանրապետություն։ Իհարկե նաև տարածաշրջան, բայց Հայաստանի Հանրապետություն այդ թվում երկկողմորակարգով։ Եվ հաճախ եք հնարավորություն ունենում հանդիպելու վարչակազմի անդամների հետ, հետաքրքիր է։ Դա մեր աշխատանքի մասն է կազմում, առանց դրա իհարկե չի լինի աշխատել։ Ամենաբարձր աստիճանը։ Դե ամենաբարձր աստիճանը, եթե մենք նկատի ունենք Միացյալ Նահանգների նախագահ, ապա սովորաբար դեսպանները առերես հանդիպում են նախագահին միայն հավատարմագրերը հանձնելիս, այդ ժամանակ է, որ նաև կարողանում են մի քանի միտք փոխանակել եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարի վարչապետի ուղերձը փոխանցել նախագահին։ Եվ ինչպես կբնութագրեք, կորակեք Վենսի այցը Հայաստանի Հանրապետությունն նաև տարածաշրջան, որովհետեւ տարածաշրջանային լուրջ խնդիր է լուծվում։ Չափազանցություն չի լինի ասել, որ փոխնախագահ Վենսի այցը տարածաշրջան եւ Հայաստանի Հանրապետություն առաջին հերթին իհարկե պատմական այց էր, նախ պայմանավորված նրանով, որ առաջին գործող փոխնախագահն է Միացյալ Նահանգներից, որ այցելում է Հայաստանի Հանրապետություն։ Սովորաբար նման այցերը պայմանավորված են լինում երկկողմ հարաբերությունների խորացմամբ, առանց երկկողմ հարաբերությունների նման մակարդակի բնականաբար դժվար կլիներ պատկերացնել, բայց նաև խորհրդանշում է Միացյալ Նահանգների հանձնառությունը, վերահաստատումը այդ հանձնառության խաղաղության գործընթացի, Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի տևականության, ինչպես նաև երկկողմ հարաբերություններում բազմակողմ համագործակցության խորացման տեսանկյունից էր կարևոր։ Դուք հիմա Հայաստանի Հանրապետության վարչապետի խորհրդականն եք, եթե ոչ գլխավոր խորհրդականը, եթե ոչ ձեզ ելում կարող եմ հարցնել։ Վենսը հայտարարեց Երևանում մոդուլային ատոմակայանների մասին, այստեղ համագործակցության մասին Հայաստանի Հանրապետության հետ։ Ռուսաստանի Դաշնությունը ասում է միայն մեզ հետ, ել չասեմ Չինաստանը, բայց ինչ էր սա նշանակում, վարչապետ Փաշինյանն էլ
չի հստակեցնում երբեք, ասում է հիմա մենք ուսումնասիրում ենք խնդիրը։ Ուրեմն ինչու ձեր կարծիքով որպես դիվանագետ դա երևի դիվանագիտական քայլեր հայտարարեց բարձրաձայնեց այդ մասին Վենսը։ Հիմա շատ են խառնվել մարդիկ այս հարցով, նույնիսկ ընդդիմությունն է փորձում դրանով շահարկումների գնալ։ Մի քանի տարի շարունակ Հայաստանի Հանրապետությունը եւ Միացյալ Նահանգները բանակցում էին խաղաղ միջուկային էներգիայի շուրջ բանակցություններ էին ընթանում, որը գիտեք, ի վերջո նախորդ շաբաթ ստորագրվեց Միացյալ Նահանգների Հայաստանի միջև, այսպես կոչված 1-2-3 համաձայնագրի վերաբերյալ բանակցությունների ավարտի մասին փաստաթուղթ։ Ինչը սա իրենից ներկայացնում, սա նշանակում է, որ ի վերջո 1-2-3 համաձայնագիրը հաստատվելու պարագայում Հայաստանը եւ Միացյալ Նահանգները միջուկային էներգիայի շուրջ կարող են իրականացնել համատեղ ծրագրեր, որը կարող է տեղի ունենալ ոչ միայն պետությունների մակարդակով, այլ նաեւ հայկական եւ ամերիկյան ընկերությունները կարող են այդ ոլորտում համագործակցել։ Դա հնարավորություն է տալիս նաեւ տեխնոլոգիաների փոխանակման առումով որոշակի համագործակցության դաշտ ապահովել։ Այնպես որ այդ ոլորտը այդ համաձայնագրի եւ հայտարարության իմաստը կայանում է նրանում, որ մեկնարկ է տրվում այդ միջուկային էներգիայի ոլորտում, ատոմային էներգիայի ոլորտում նոր համագործակցության մեկնարկի մասին ասվեց։ Հիմա ինչ վերաբերում է մոդուլային ռեակտորներին, Հայաստանը ձգտում է բազմազանեցնել իր էներգետիկ անվտանգությունը եւ դուք գիտեք, որ դիտարկում է նաեւ նոր ատոմակայանների ստեղծման հնարավորությունը։ Աշխարհը այսօր հատկապես արևմտյան երկրները դիտարկում են փոքր մոդուլային ռեակտորների կիրառման հնարավորությունը։ Առաջիկայում եվրոպական երկրներից, որքանով ես տեղյակ եմ, 2030 թվականին նախատեսում է Ռումինիայում նմանատիպ ատոմակայան բացելը փոքր մոդուլային ռեակտորներով։ Այստեղ տարբեր կողմերից հնչում են մտահոգություններ, արդյոք դրանք հուսալի են, արդյոք համապատասխանում են մեր աշխարհագրական պայմաններին եւ այլն, մեր մասնագետները իհարկե ներգրավված են process-ում եւ թե այստեղ Միացյալ Նահանգներ այցելություններ կատարելով փորձի փոխանակման եւ ուսումնասիրություններ եւ թե տարբեր երկրներ ու տարածաշրջաններ, թե ի վերջո Հայաստանի Հանրապետության կառավարության ընտրությունը որ մոդուլային ռեակտորներին կամ ատոմակայանի ինչպիսի գործընկեր կընտրեն Հայաստանի Հանրապետությունը նոր ատոմակայան ունենալու համար, դա արդեն ժամանակը ցույց կտա, բայց մենք դիտարկում ենք իհարկե նաև Միացյալ Նահանգների հետ համագործակցության հնարավորությունը։ Իմ եւ իմ նման շատերի մտահոգությունը ավելի շատ վերաբերում է Ռուսաստանին, միթե մենք կգնանք այդ քայլին Ռուսաստանից նորից այդպիսի պատասխանատու համագործակցության գնալ Ռուսաստանի հետ։ Ատոմակայանի շահագործման երկարացման հետ կապված հայտ արդեն ուղարկվել է Ռուսաստանի Դաշնություն գործող ատոմակայանի։ Նորից պիտի շեշտադրեմ եւ խնդրեմ բոլորիդ ուշադրությունը հրավիրեմ հենց այդ ուղղությամբ։ Հայաստանը չի ձգտում իր կախվածությունը թույլատրել մեկ կետից եւ փոխարինել մեկ այլ կետով։ Հայաստանի Հանրապետությունը ձգտում է բազմաթիվ եւ բազմակի գործընկերներ ունենալ, որովհետեւ այո, կարող է մի փուլում շահերը համընկնեն մեկ պետության հետ, սակայն X կետից այդ պետության շահերը բոլորովին այլ բան թելադրեն, նկատի ունեմ գործընկեր պետության։ Եվ մենք չենք կարող մեզ թույլ տալ այն շռայլությունը, որ կրկնենք մեր անցյալի սխալները եւ մշտապես լինենք կախյալ կոնկրետ մեկ կետից։ Դա է պատճառը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հաճախ շեշտում է, որ մեկ կետից կախվածությունը փոխարինել բազմակի գործոններով կախվածության, որն էլ ապահովելու է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան ընտրության որոշումներ կայացնելու հնարավորությունը։ Ատոմակայաններին անցանք հասկանալի էր իհարկե, այսպիսի պատասխանել ակնկալվում էր, ես էլ որևէ մեկը, ով սիրում է Հայաստանի Հանրապետությունը, ով ուզում է, որ այնտեղ ամեն ինչ լավ լինի, հաստատ ցանկանում է, որպես այս բազմավեկտոր քաղաքականությունը շարունակվի, մենք արդեն հասկանում ենք դրա նաև իմաստը, բայց բոլոր դեպքերում մտավախությունը Ռուսաստանից վախեցնող է։ Դրա մասին չեմ ուզում հիմա խոսենք, այլ խոսենք նաև ձեր կենսագրության մասին, սկսենք դրանից։ Դուք մասնագիտությունը ձեր բանասիրությունն է եղել, եթե չեմ սխալվում, եւ գերմաներեն լեզվի մասնագետ եք, նաեւ դասախոսել եք, նաեւ քաղաքականություն եք մտել դեռևս
90-ականներին պետք է ենթադրել, սկսել եք նույնիսկ հայազգային կոնգրեսից, եթե չեմ սխալվում։ Սա ինձ համար բացահայտում էր, երբ որ ձեր կենսագրությունն է նայում, ու հետո եկաք արդեն քաղաքացիական պայմանագիր։ Հետաքրքիր է այս անցումը ինչպես է եղել, դուք վաղուց ծանոթներ էիք գուցե հենց վարչապետ Փաշինյանին կամ բոլորին, ովքեր սկսեցին հեղափոխությունը։ Շնորհակալություն հարցերի համար, մասնագիտությամբ լեզվաբան եմ, հիմնական լեզուները եղել են անգլերեն, գերմաներենը, գիտական ատենախոսությունս պաշտպանել եմ ճանաչողական լեզվաբանությունից, որը ի դեպ հետագայում նաև իմ դիվանագիտական աշխատանքում ինձ շատ օգնել է այդ թեկնածուական թեզս։ Ինչ վերաբերում է քաղաքական եւ քաղաքացիական ակտիվությանը, սկսվել է երևի այն ժամանակ, երբ ես եղել եմ 3-րդ կուրսում, եւ հիշում եմ իմ հետաքրքրությունը այս ոլորտի հանդեպ սկսվել է հանուն գիտության զարգացման շարժմամբ, որը եթե հիշում եք անմեղ շարժում չէ, հանուն գիտության զարգացման։ Այո, եւ իրականում շատ բարի եւ ճիշտ նպատակներով շարժում էր։ Այդպես է սկսվել, ներկայիս մեր կառավարության մեծ մասին կամ առնվազն առանցքային պաշտոններում գտնվող անձանց բոլորս իրար ճանաչում ենք շատ վաղուց, երևի 2007-2008 թվականից, այդպես։ Հետաքրքիր է իհարկե, դասավանդել եք նաև ուսանողներին շարունակում եք դասավանդումը։ 14 տարի դասավանդել եմ Հայաստանի բուհերից մեկում, այժմ ոչ, կարելի է վերանայել, տեսնել, միգուցե վերսկսեմ, բայց այո, դասավանդել եմ։ Գուցե միամիտ պնդում համարեք, բայց ամեն դեպքում ինձ շատ ոգևորում եւ ուրախացնում է փաստը, որ այսօր քաղաքականությունում գտնվող մեր երիտասարդները, ես ձեզ էլ երիտասարդ եմ համարում եւ այս սերունդը, որ հիմա քաղաքացիական պայմանագրում է նաեւ, տիրապետում է լեզուների, առնվազն անգլերենի։ Կարող է ասում եմ միամիտ համարեք, բայց դա շատ կարևոր է, որովհետև ակնհայտ է, որ եթե գնում ենք ուղղակի շփվելու տարերկրացու հետ, պարտավոր ենք իմանալ ինչ որ լեզու։ Դա շատ գեղեցիկ է, բայց դուք նաև պոլիգլոտ եք, բացի անգլերեն, գերմաներենից։ Ռուսերեն։ Ռուսերեն, այո, եւ հայերենը իհարկե մայրենի լեզու։ Շատ հաճելի է, որ մայրենի լեզուն չի տուժել դրանից, մյուս լեզուների իմացությունից։ Դե այստեղ գտնվելով 4 տարի Վաշինգտոնում իհարկե աշխատել եմ, որպեսզի փորձեմ որակական առումով լեզվից վրա չազդիդեմ։ Լավ, դուք դիվանագետի գործունեություն ծավալեցիք 4 տարի եւ հիմա հետաքրքիր է չկա մղում դեպի այդ գործունեությունը շարունակելու, հիմա դուք վարչապետի գլխավոր խորհրդականն եք եւ ապագա գալիք ընտրություններին դուք 23-րդն եք կարծեմ, չէ, ցուցակում ընտրեցին ձեզ ցուցակում ազգային ժողովի падգամավորների ընտրության դեպքում, ընտրություններին հաղթելու դեպքում չնայած նախորդ անգամ 3-րդն եք եղել, դա էի ֆիքսել։ Այո։ 3-րդը հիմա 23-րդը է, տարբերությունը ինչով է բացատրվում ձեր կարծիքով։ Այն ժամանակ ձեզ նախապատվություն էին տալիս ավելի շատ մարդիկ, հիմա ավելի քիչ։ Չնայած 23-ը շատ հրաշալի արդյունք է։ Գիտեք, դե սա առաջին փուլն է, դեռ լինելու է երկրորդ փուլը, որտեղ որոշվելու է արդեն մեր պատվիրակները, կուսակցության պատվիրակները որոշելու են, թե 50 առաջատարներից ովքեր որ դիրքում են լինելու արդեն ռեյտինգային կարգով։ Ինչ վերաբերում է, այո, նախորդ անգամ 3-րդն է, այս անգամ այս պահի դրությամբ 23-րդը։ Գիտեք, որ ես 4 տարի չեմ եղել Հայաստանի Հանրապետությունում, 4 տարի չեմ ծավալել որևէ կուսակցական աշխատանք եւ կարծում եմ դա պայմանավորված է առաջին հերթին դրանով։ Եվ դիվանագիտությունը չի ձգում։ Դիվանագիտությունը իհարկե շատ հետաքրքիր ոլորտ է եւ անսպառ ոլորտ է, այսինքն այստեղ կարելի է անչափ հետաքրքիր է աշխատել տարբեր երկրների հետ եւ եթե երկկողմ հարաբերությունների պարագայում երկկողմ երկրների հարաբերությունների խորացման, զարգացման, ել ավելի ամրապնդման ուղղությամբ, իսկ թե հետագայում ինչ կանեմ, պարզ կլինի։ Կարելի է ձեզ դիմել դեսպան Լիլիթ Մակունց, որովհետեւ դեսպանը կոչում է, որը միշտ մնում է մարդում, չէ՞, եթե դեսպան է, թե ձեր դեպքում այդպես չի։
Չէ, բոլորի դեպքում է այդպես, բայց մենք այսօր ունենք Միացյալ Նահանգներում այլ դեսպան։ Եվ համագործակցություն կա դեսպանի հետ Միացյալ Նահանգներում այսօր մի հետաքրքիր տեղեկատվություն կարդացի, մեր դեսպանը Միացյալ Նահանգներում ընտրվել էր մշտական դիտորդ ամերիկյան երկրների, ինչպես էր ամերիկյան պետությունների լիգա Հայաստանի Հանրապետության դեսպանը Միացյալ Նահանգներում միաժամանակ հանդիսանում է նաև ամերիկյան պետությունների կազմակերպության դիտորդ ներկայացուցիչ։ Հանդիսանում է։ Այո։ Ինքը նշել էր Պարզապես հավատարմագրերը ամերիկյան պետությունների կազմակերպությունում նոր ղեկավար է ընտրվել եւ սովորաբար թե նոր ղեկավարի ընտրության պարագայում եւ թե նոր դեսպանի մուտքի պարագայում դեսպանը հանդիպում է ամերիկյան կազմակերպության ղեկավարին եւ նաեւ այդ առումով հանձնում է հավատարմագրերը կամ ծանոթանում է նրա հետ։ Լավ, ամենակարևոր բանը այսօր դուք էլ նշեցիք ընտրություններին ենք պատրաստվում նաեւ ձեր այցն է Միացյալ Նահանգներ դրանով պայմանավորված ձեր դիտարկումները ինչ են ասում, ինչի մասին են խոսում, շատ մեծ է լինելու պայքարը, ընտրապայքարը, ինչպես ենք հաղթահարելու։ Գիտեք, Սփյուռքը իհարկե մեծ մասը ովքեր որ Ամերիկայի քաղաքացի են, միայն Միացյալ Նահանգների քաղաքացի են, ընտրության հնարավորություն չունեն եւ խնդիրը այստեղ ընտրել չընտրելու հարցը չէ։ Խնդիրն այն է, որ իսկապես կարևոր է խորքային գիտակցել, թե ինչպիսի գործընթացներ են տեղի ունենում եւ թե խաղաղության օրակարգից շեղումը ինչ բացասական եւ աղետալի ազդեցություն եւ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի Հանրապետության համար։ Մենք տեսնում ենք նաեւ հաճախ այսպիսի միտում թերագնահատելու խաղաղության գործընթացը, փորձելու նսեմացնել այդ գործընթացը, թերահավատություն սերմանել մարդկանց մոտ եւ չնայած նրան, որ մենք գիտենք, որ սա բարդ ուղի է, պայմանավորված անցյալի բարդ եւ շատ դժվար ու տեղ-տեղ նաեւ ողբերգական իրադարձություններով կարևոր է գիտակցել, որ սա է այն ճանապարհը, որը ապահովելու է Հայաստանի պետականության հարատևությունը, ինքնիշխանության եւ անկախության ամրապնդումը։ Եվ հաղորդակից լինել ամերիկյան համայնքին, ամերիկահայ համայնքին, Սփյուռքին մեզ համար կարևոր է, որովհետեւ նախ այս խաղաղության գործընթացը տեղի ունենում նաև Միացյալ Նահանգների մասնակցությամբ նախագահ Թրամփը ներկա էր խաղաղության պայմանագրի նախաստորագրմանը եւ նաև որպես հզոր Սփյուռք ինձ թվում է շատ կարեւոր է այս արձանագրումն անելը եւ նաև կարեւոր է խոսել այն մասին թե որն է այլընտրանքը խաղաղության հաճախ դրան դեմ արտահայտվողները չեն շարունակում բայց խաղաղության այլընտրանքը պատերազմն է եւ պիտի սա արձանագրել որպեսզի համոզված լինել որ մեր պետության յուրաքանչյուր քաղաքացու կյանքը շատ կարեւոր է մեր պետական սահմանների անխախտելիությունը չափազանց կարեւոր է եւ ռացիոնալ կերպով քննարկել թե որոնք են այն իրական ուղիները որով դա հնարավոր է ապահովել եւ այստեղից է նաեւ իրական Հայաստանի գաղափարը ու գաղափարախոսությունը իրական խաղաղություն կա, իրական խաղաղություն հնարավոր է, բայց այն պետք է նաև դարձնել տևական եւ շարունակելի։ Որքանով դրան կարող է նպաստել վարչապետի այսօրվա այցը արդեն Վաշինգտոն, մասնակցությունը խաղաղության առաջին գագաթնաժողովին։ Դե խաղաղության գագաթնաժողովին մասնակցությունը գիտեք, որ նախագահ Թրամփի հրավերով է տեղի ունենում, մեզ համար կարևոր է նման հարթակներում մասնակցություն ունենալը։ Մենք ջատագովն ենք ոչ միայն Հայաստանի եւ իր հարևանների միջև կարգավորման, այլ նաեւ աշխարհի տարբեր ծայրերում, որտեղ խաղաղությունը կապ չունի թե որտեղ է այն հաստատվում, դա կարծում եմ մարդկության նվաճումն է, անկախ նրանից մեզ անձամբ մեր պետության առնչվում է թե ոչ։ Մեր հարևանն էլ մասնակցելու է խաղաղության գագաթնաժողովին առաջին, նայել է հրավիրված, Ալիևի մասն է իհարկե խոսքս, բայց ուզում եմ նշել, որ Ալիևը շարունակում է արձանագրել իբր Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունը պարտադրելով, այսպես ասենք, այդ փոփոխությունը հակառակ դեպքում չի լինի խաղաղության պայմանագիր։ Իսկ սահմանադրության փոփոխությունը առնվազն նշանակում է արդեն քանի ամիս, չէ՞։
քանի ամիս հետո գուցե կկնքվի խաղաղության պայմանագիր։ Մեկ օրում չի կարող սահմանադրության փոփոխություն լինել։ Այդ դա ես օրինակ չեմ հասկանում եւ շատ շատեր։ Մենք հակված ենք կենտրոնանալու եւ քննարկելու այն խնդիրները եւ նպատակները, որոնք մենք որպես Հայաստանի Հանրապետության կառավարություն սահմանում ենք Հայաստանի համար եւ այն առաջնահերթությունները, որ մենք ունենք, դրա մասին ենք խոսում եւ ձեր թույլտվությամբ ես չեմ անդրադառնա, թե մեր հարևան պետության ղեկավարը ինչ հարցադրումներ է անում կամ ինչ է մեկնաբանում այդ առնչությամբ։ Չէ, իր մեկնաբանությունը նկատի չունեի, որ ախր սահմանադրության փոփոխություն խաղ չի։ Մեկ օրում չեն կարողանա սահմանադրություն փոխել եւ ինքը հետո գնա ստորագրի պայմանագիր, այսինքն ինքը դեռ շատ հեռու նպատակներ ունի, այդպես է ստացվում։ Եվ իսկապես շատ բարդ իրավիճակում է այժմ Հայաստանի Հանրապետությունը այդ իմաստով։ Որքան էլ որ մեր հարևանը պնդում է, որ այո, ինքը ուզում է խաղաղություն։ Սա էր ասածս։ Ես հասկանում եմ ինչ նկատի ունեք, գիտեք, ես ուզում եմ հիշել նաև մի քանի տարի առաջ, եկեք հիշենք միասին, 2 տարի առաջ, 3 տարի առաջ, մենք շարունակաբար թե անձամբ մեր քաղաքական թիմերի, ընկերների հետ, հանրային մակարդակում նույնպես խոսում էր այն մասին, թե ինչ է ասում հարևան պետության ներկայացուցիչը, առանձին պաշտոնատար անձեր ընդհանուր մինչև ամենաբարձր մակարդակով։ Եվ ինձ համար, անձամբ ինձ համար միշտ կարևոր է եղել կենտրոնան նրա վրա, թե ինչ ենք մենք ուզում եւ ինչ է մեզ պետք։ Եթե մեզ պետք է խաղաղություն, ուրեմն պետք է գտնել բոլոր մեթոդները, բոլոր միջոցները դրան հասնելու համար, անկախ նրանից, թե դիմացին նպատակները եւ ցանկությունները ինչպիսին են։ Ես հավատում եմ անկեղծ ասած, նախ մենք հիմա գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ արդեն փաստացի հաստատված է խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Այս նոր իրողությունում, նոր իրավիճակում ապրելը եւ ադապտացնելը ցանկացած գործողություն, դա լինի հռետորաբանություն, դա լինի օրենսդրական կարգավորումներ, դրանք լինեն օրենսդրական կարգավորումներ ասելով նաեւ նկատի ունեմ օրինակ բացի օրենսդրականից նկատի ունեմ օրինակ դասագրքերում ատելություն չսերմանելը, չքարոզելը, այս ամեն ինչը շատ դժվար եւ երկար ճանապարհ է լինելու եւ պիտի փորձենք համբերատար այդ ուղով շարժվել առաջ։ Որքան էլ որ դժվար է, որ օրինակ հարևանները ժամանում են Հայաստանի Հանրապետություն մասնակցելու խորհրդակցությունների, ճիշտ է հոգուտ խաղաղության, բայց մի տեսակ դժվար է ընկալվում այս ամեն ինչը, բայց փաստ է։ Եվ դա հասկանալի է, որովհետև մենք տասնյակ տարիներ ապրել ենք բոլորովին այլ մթնոլորտում։ Տասնյակ տարիներից առաջ դարձյալ եղել են տարբեր իրադարձություններ, տարբեր պատմական իրողություններ, որոնք մեզ թույլ չեն տվել կենտրոնանալ այլ ուղղությամբ, քան մեր էմոցիաներն են, բայց հիմա մենք չենք կարող նման շռայլություն մեզ թույլ տալ։ Լավ, իսկ ես ուզում եմ ասել, որ հուսամ, գոնե ես, որ այս այցելությունը Վաշինգտոն վարչապետի եւ մեր հարևանի պիտի առաջ մղի հենց այն նպատակները, ինչի մասին դուք ասեցիք, մենք մտածում ենք միայն խաղաղության մասին այդ ուղղությամբ։ Հուսանք, որ այս հանդիպումն էլ կնպաստի դրան, բայց ուզում եմ նաև ճշտենք ձեր ազգանվան իմաստը գուցե կամ որտեղից է գալիս մակունց ազնվական ծագման մասին է խոսում, այսպես ասեմ։ Ծագումը գալիս է Ղարաբաղի կողմերից, դաշտային կամ հյուսիսային Ղարաբաղ։ Հետաքրքիր է, ազգականներ ունեիք Ղարաբաղում մինչև վերջին Ոչ։ Վաղուց են տեղափոխվել ձերոնք։ Դա մի քիչ ավելի խորը պատմություն է, չանդրադառնանք դրան այս պահին։ Լավ, իբրև պատգամավոր, ընտրվեցիք պատգամավոր, սա վերջին հարցս է, հետաքրքիր է նախ եւ առաջ ինչն է կարևորելու ձեր աշխատանքում հաջորդ գումարման ազգային ժողովում ընտրվելու դեպքում։ Ես այս պահին կարևորում եմ մեր քաղաքական թիմի հաղթանակը եւ ամենակարևոր հիմնավորումը ինչն է ինձ համար այս հաղթանակի առումով կարևոր ամրապնդելու եւ շարունակական ու երկարատև դարձնելու խաղաղությունը Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության շուրջ եւ տարածաշրջանում
նկատի ունեմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատումը։ Սա չափազանց կարեւոր է, թե ինչ կլինի ազգային ժողովի ընտրություններում հաղթելուց հետո կմնամ արդյոք խորհրդարանում, թե ոչ, դա ժամանակը ցույց կտա։ Չեմ կարող այս պայն այդ հարցին անդրադառնալ։ Լավ, բոլոր միջոցները կապի այսօր այդ հնարավորությունը տալիս են նույն օրը մենք էլ կիմանանք թե ինչ տեղի ունեցավ Լիլիթ Մակունցի հետ ուր գնաց որտեղ է աշխատում, բայց այս պահին Լիլիթ Մակունցը այստեղ է, վարչապետի գլխավոր խորհրդականն է եւ վստահ եմ ինչպես ինքը, ինչպես ես, ինչպես դեզնից շատերը մտածում են միայն նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետությունում խաղաղության մասին, թող որ խաղաղություն լինի մեր երկրում։ Սա է բոլորիս ցանկությունը։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Լավ եղեք։